տեղ ունեցածին, այսպես ասած, քաղաքական հնչեղություն հաղորդել, բայց մեր այդ միջադեպից հետո մեր առաջին հանդիպմանը հաջորդած իրադարձությունները, մասնավորապես երբ որ հանրապետական խմբակցությունը դրա շուրջ փորձում է այսպիսի հանդուրժողական մթնոլորտ ստեղծել, այսպես հստակ գնահատականներ չտալ տեղի ունեցածին, ստիպում է արձանագրել, որ տեղի ունեցածի մեջ ավելի լուրջ քաղաքական բովանդակություն կա, դա բանավեճի մեջ շարունակաբար և սիստեմատիկ պարտվողների, այսպես ասած, բարդույթի արտահայտումն է, և փաստն այն է, որ հանրապետականն ինքն էլ արձանագրում է, որ հետագա բանավեճերը նույն ճակատագիրն են ունենալու, այնպես որ նրանք այս թնջուկը լուծելու փնտրտուքի մեջ են, բայց մենք ասում ենք, որ իրենք շատ սխալ ճանապարհ են ընտրել, ամենայն դեպս եթե ճանապարհը չեն ընտրել, այս որոշման նախագիծը շատ հստակ հնարավորություն է տարանջատվել այդ ամեն ինչից, իսկ եթե ոչ, նրանք շատ սխալ ճանապարհ են ընտրել, և որը բնականաբար կունենա որոշակի հետևանքներ, և եթե այս իրողությանը գնահատականներ չտրվեն, կարծում եմ մենք բոլորս պետք է հոգեբանորեն պատրաստ լինել, որ պետք է հոգեբանորեն պատրաստ լինենք, որ և ազգային ժողովի դահլիճում, և նրանից դուրս, և ընդհանրապես ներքաղաքական կյանքում կարող են այսպիսի նորանոր դրսևորումներ լինել մեծ կամ փոքր մասշտաբներով։ Ինչպես Լիագումար Նիստում ասել եմ, եթե սա մարտահրավեր է, ելքդաշինքը ընդունում է այդ մարտահրավերը։ Եթե թույլ կտաք, ես ուղղակի ավելացնեմ, որ իրականում ես գտնում եմ, որ այս ազգային ժողովը չպետք է դառնա այն հին քաղաքական մշակույթի կրողը և ներմուծի հին ձևերով խնդիրներ լուծելու այդ ավանդույթները։ Ես գտնում եմ, որ մենք պետք է քաղաքակրթական նոր աստիճան բարձրացնենք ազգային ժողովի այս գումարումը, և այդ առումով Էթիկայի հանձնաժողովը պետք է անպայման ստեղծվի, քննի այս հարցը, և ընդհուպ մինչև մանդատի վայրդնելու հարցը պետք է քննվի, որովհետև սա է լծակը, որով կարելի է կարգի հրավիրել մնացած պատգամավորներին և ընդհանրապես ներմուծել նոր արժեհամակարգ, որով քաղաքական բանավեճերը չեն կարող ավարտվել ծեծ կրթուքով, հարցակումներով, այլ պետք է լինեն բացարձակ այլ մակարդակի վրա և քաղաքական արգումենտացիայով, այլ ոչ թե նման հարցակումներով։ Ես գտնում եմ, որ ընդհուպ մինչև մանդատի հարց պետք է Էթիկայի հանձնաժողովը քննի այս պարագայում, և մենք կտեսնենք արդյոք այն կստեղծվի թե ոչ, և ինչպիսի քաղաքական կամք կա խնդիրը լուծելու։ Կտրեմ հարցեր։ Պան Փաշինյան, դուք միայն բավարարվելու եք Էթիկայի հանձնաժողովի ստեղծման այս խնդրին հետամուտինելու հարցում, թե նաև հնարավոր է ազգային ժողովից դուրս որոշակի քայլեր, ես նկատում եմ իրավապահ մարմիններին դուք դիմելու եք, ի վերջո հնչում է նման տեսակետ, որ եթե բռնություն է գործադրվել, ապա դա ունի համանուն հոդված քրեական օրենսդրում, և դուք կարող եք դիմել դատախազություն կամ այլ իրավական հատուկ ցնչական ծառայություն։ Եդեք, մենք կարծում ենք, որ սա քաղաքական հարց է, և պետք է ստանա քաղաքական լուծում, և ես ուզում եմ, որ մենք բոլորս միջադեպը շատ ճիշտ պատկերացնենք, թե ինչ է տեղի ունեցել, ինչպես ես Facebook-յան էջում իմ գրել եմ, այդ հարցակումից, անսպասելի հարցակումից ես բավական հաջող պաշտպանվել եմ, և այդ առումով կարծում եմ, որ իրավապահ մարմիններին դիմելու ոչ մի անհրաժեշտություն չկա, քաղաքական հարցը, և պետք է քաղաքական լուծումներ և քաղաքական հետևանքներ ունենք։ Դեպքը միջադեպը տեղի ունեցել օրենսդիր մարմնում, օրենսդիր մարմնի ներկայացուցիչների միջև, և պայմանավորված եղել ազգային ժողովի դահլիճում տեղի ունեցածի հետ։ Ուստի այս պարագայում կարծում ենք, չպետք է ներգրավենք գործադիր իշխանության ներկայացուցիչներին, իրավապահ մարմիններին, այլ պետք է խնդիրը լուծվի ազգային ժողովում, օրենսդիր մարմնում։ Կարծում ենք այս պարագայում էական է, որովհետև այս հարցը քաղաքական հարց է, և ունի քաղաքական նախապատմություն, քաղաքական ենթատեքստ, և նաև պետք է ունենա քաղաքական հետևանքներ։
Զուգահեռաբար հնարավոր է, ասենք դուք չեք համարում, որ ես զուգահեռաբար նպատակահարմար չեն գտնում ներգրավել այստեղ գործադիր իշխանության ներկայացուցիչները։ Գիտեք, էլի որպեսզի ավելի պարզ լինի, հա, որովհետև շատ քննարկումներ են եղել, որպեսզի կոպիտ ասած իրավապահ մարմիններին ինչ որ մեկը դիմի, քրեա իրավական առումով պետք է ինքը իրեն կամ իրականում լինի տուժող։ Ես ես միջադեպում համարել չեմ, ես տուժող չեմ բացարձակ, ես միջադեպում է իմաստով, մենք կարծում ենք, որ սա ոչ թե տուժող և հարցակվող հարաբերություններ են, սա հարցակվող և կարգի հրավիրող հարաբերություններ են, և այս հարաբերությունները ավելի կապված չեն այդ առումով քրեական, քրեաիրավական հարաբերությունների հետ, այլ կապված են բացառապես ազգային ժողովում քաղաքական հարաբերությունների հետ։ Եվ մենք շատ հստակ ասում ենք, որ այն հանդուրժող, այ Գեղամյանին, ես գիտեք, իմ տպավորությունը ասեմ նաև այդ քննարկումների, այդ ենթատեքստերի, այդ խոսակցությունների բանի առումով, իմ տպավորությունն այնպիսին է, որ կաթիլ-պաթիլ Գեղամյանին որպես անհեռանկար մի մարդու բրդել են առաջին գից, հրել են ոչ թե ուղղակիորեն, ասել են գնա եւ այս արա, կաթիլ-կաթիլ-կաթասնելով այդ թե սես եւ այլն եւ այլն, եւ ստացել են ներքին պրովոկացիայի արդյունքում ստացել են ինչ-որ միջադեպ, բայց մենք մեր ասած մոտեցումները որոշակիորեն փոխել, եւ մենք ասում ենք, որ մենք ինչպես իրերը կոչել ենք իրենց անունով, այնպես էլ իրերը շարունակելու են կոչել իրենց անունով, երբեմն նույնիսկ իրենց ազգանունով։ Առաջ Աղվան Վարդանյանը գնահատական տալիս այդ միջադեպին, ասաց, որ մի ահելի ու միջահելի պատմություն է ու միջադեպը, և չէր ուզենա, որ նրանք իրար նմանվեն և դառնային այսքան կանխատեսելի։ Ինչպես եք վերաբերում այս գնահատական։ Ես գնահատում եմ Աղվան Վարդանյանի գեղարվեստական մտածողությունը, բայց ես կարծում եմ, որ սա հանրապետական խմբակցության և ելք խմբակցությամբ, իսկ ավելի ճիշտ, սա բանավեճում պարտվածի ռևանշի փորձ է, որը իհարկե չի ստացվել և չի ստացվելու։ Հանրապետական խմբակցությունը առաջին օրից պարտվել է բանավեճում, և նա շարունակելու է պարտվել բանավեճում։ Նա նույնիսկ խնդիր չունի բանավեճում պարտվելու, խնդիրները այլ տեղ են, նրանց մտավախությունն է, որ բանավեճում պարտությունը խորհրդանում կդառնա ներքաղաքական մրցապայքարում պարտություն, նրանք դրանից են բանանում, խուսափում, և նրանց մտավախությունը ավելի շատ դրա ուղղությամբ է, և ելի եմ ասում, գործող անձը ամենևին պատահական չէ, ըստ էության եկեք չմոռանանք, որ քննարկման կոնտեքստը Եվրասիական տնտեսական միությունն է, և շատերը հնարավոր է, գիտեք, գուցե հնարավոր է, օրինակ Մոսկվայում շատերը մտածում են, թե Գեղամյանը Եվրասիական տնտեսական, Եվրասիականության գաղափարի ամենաջերմերանդ պաշտպանն է Հայաստանի Հանրապետությունում, բայց նրա ելույթները ցույց տվեցին, որ այդպիսի պաշտպանությունը դա ոչ թե պաշտպանություն է, այլ ընդհանրապես, ինչպես կասեր ֆիլմից հայտնի Խաչիկյանը, դուք և ձեր նմանները խայտառակում եք Եվրասիական տնտեսական միությունը, որը առանց այն էլ, գիտեք, խայտառակությունների մեկ և երկու առիթ չունի, այլ ունի բազմաթիվ այլ առիթ։ Ըստ էության մեր 7 պատգամավորներից բացի նաև Հանրապետական խմբակցության 2 պատգամավոր ևս օգնեցին, որպեսզի ամրապնդվեն մեր փաստարկները, որից մեկը նաև Արտաշես Գեղամյանն էր։ Նա ցույց տվեց, թե որքան վատ ու վտանգավոր է այդ ակումբը։ Նա կարծում եմ, որ ամենակարևոր էությունը ինչն է այդ մարդկանց, այդպիսի դիրքերից հանդես եկող մարդկանց ելույթի վերլուծության արդյունքը, Հայաստանի Հանրապետությունը ոչ թե անդամակցել է Եվրասիական տնտեսական միությանը, այլ Հայաստանի Հանրապետությունը պատանդարված է Եվրասիական տնտեսական միությունում, գազի կտրելու, Ադրբեջանին զենք վաճառելու, պատերազմ հրահրելու և այսպիսի այլ լծակներով։
Հենց սա է խնդրի էությունը եւ այո, մենք այս քննարկումների արդյունքում հասանք շնորհիվ նաեւ ձեզ հայտնի մարդկանց, այդ թվում եւ ձեզ հայտնի մարդու Խոսքի Գեղամյանի մասին հասանք էությանը, որ Հայաստանի Հանրապետությունը Եվրասիական տնտեսական միությանը չի անդամագրվել, Հայաստանի Հանրապետությունը պատանդառված է Եվրասիական տնտեսական միությունում, սրանք բոլորովին տարբեր հարաբերություններ են, երբ այս կոնտեքստը կարևոր արձանագրվում է, բացահայտվեց հայ հանրության համար, կարծում եմ սա հանրապետականի եւ ընդհանրապես Եվրասիական տնտեսական միության մեծագույն պարտությունն է այս քննարկումների ընթացքում։ Պարոն Փաշինյան, հիշում եմ ժամանակին Սեխտարյանը Գեղամյանին համեմատել էր դատարկ դպրոցի հետ, ուզում հասկանալ… Ինչպես կարելի է դա մոռանալ։ Ամսով տարիների ընթացքում արդյոք Գեղամյանը իր գործունեությանը կարծիքով խորհրդանանում պաշտպանությունը Սեխտարյանին և նրա գործունեությանը հապացուցեց, որ այդ դպրոցը դատարկ չէ և այն ընդհանրապես հավարարականը ավելի քիչ է գալիս։ Գիտեք, ես ձեր հարցին այլ կերպ պատասխանեմ, իհարկե ներողություն խնդրելով Արամ Սարգսյանին հեղինակային իրավունքը մի փոքր խախտելու համար, որովհետև ինքը մի հարցազրույցում, որը կհրապարակվի այդ արտահայտությունը արել է, ասենք հանրապետականները խոսում են քաղաքական կոռեկտությունից, իրենք ասում են, որ չոր կոռեկտության, թե ով է կոռեկտությունը խախտել, եթե մի կողմը, բայց իրենք անդդ քաղաքական կոռեկտության ջատագով են, որ Սերժ Սարգսյանը Գեղամյանին դատարկ դհոլ էր ասում, այդ ժամանակ քաղաքական կոռեկտությունը մոդա չէր, կամ որ Սերժ Սարգսյանը իր հաճախորդներին հաճախորդ էր ասում, քաղաքական կոռեկտությունը մոդա չէր, թե քաղաքական կոռեկտությունը որն է, որ մենք ասում ենք Սերժ Սարգսյան այդ քաղաքական կոռեկտ չի, երբ պետք ասենք Սերժիկ Սարգսյան, կամ երբեմն նույնիսկ Սարգսյանը անենք, որ դառնա քաղաքական կոռեկտություն, էս ինչ նա ակնարկներ են քաղաքական կոռեկտություն, էդ ով է քաղաքական կոռեկտության դասեր տալիս, հիմա այդ քաղաքական կոռեկտության ֆոնի վրա ուզում են բան անեն, որոշակի շրջանակ ապահովեն, որից դուրս քննարկումները պետքա դուրս չկա, մենք ենք որոշում քննարկումները ոնց տեղի կունենան, ինչ շեշտադրումներով, ինչ տոնայնությամբ, այո, մենք տոն ենք տալիս ազգային ժողովի աշխատանքներին և շարունակելու ենք տոն տալ։ Եվ եթե որևէ մեկը, ես վերջին ելույթում պատահական չասեցի, եվ եթե որևէ մեկը ուզում է մեր բանավեճում պատշաճ ներկայանա, թող մտածի իր կրթական ցենզը բարձրացնելու մասին։ Պարոն Փաշինյան, առաջիկայում թիմ ընտրություններ են, Դաշինքը թեկնածուներ չառաջադրեց։ Հայտնի է, որ քաղաքացիական պայմանագիրը շատ է հիմա էլ երևի թե շատ է կարևորում տեղական ինքնակառավարման մարմիններին մասնակցություն ընտրություններին։ Ինչն է պատճառը, որ Դաշինքով արդեն թեկնածուներ չառաջադրեցիք, ձեր խմբակցության պատգամավոր Լենա Նազարյանը մեզ հետ զրույցում ասաց, որ թեկնածուների առումով պատրաստ չէիք։ Սա իր իրականում խնդիրը։ Շատ լավ, շնորհակալություն, իրականում մենք Դաշինքում քննարկել ենք այդ հարցը և լրջորեն վերլուծել ենք 2017 թվականի խորհրդարանական ընտրությունների ժամանակ մարզերում մեր արձանագրած արդյունքները և այդ արդյունքների խոր վերլուծությամբ հանգել ենք այն եզրակացության, որ թիմ ընտրությունների մասնակցելուց առաջ մեզ անհրաժեշտ է իրականացնել կառուցվածքային որոշակի փոփոխություններ, որոշակի ուժեղացումներ մարզերում, ընդհանուր նաև կադրային փոփոխություններ, նաև համագործակցության համագործակցության որոշակի հարցեր և նրբություններ ճշտել, և երկ Դաշինքում ձևավորվել է աշխատանքային խումբ, որը այս բոլոր հարցերով կզբաղվի, և մենք հույս ունենք այս ամեն ինչի արդյունքում առաջիկա թիմ ընտրություններին, առաջիկա հաջորդ փունջի թիմ ընտրություններին ակտիվորեն մասնակցել։ Եվ այստեղ ասեմ, կա նաև քաղաքական կոմպոնենտ, եթե հիշում եք, մենք համայնքների խոշորացման հարցի քննարկման ժամանակ պնդում էինք, որ խոշորացված համայնքներում տեղի ունենան համամասնական ընտրակարգով ընտրություններ, մենք այդ գաղափարը շարունակելու ենք առաջ տանել, որպեսզի ընտրությունները առավելագույնս քաղաքականացվեն։
թույլ կտաք, ես ավելացնեմ, գիտեք, նաև հանդիպումներ ենք ունեցել մեր տեղային հենց թիմերի հետ, կառույցների հետ, որոնք առկա են տարբեր մարզերում, և ձեզ պետք է ասեմ, և դուք էլ գիտեք, որ տեղային իրողությունները իրապես տարբերվում են համապետական իրողություններից, այն ընտրությունները, որտեղում է կատարվում, ինքը ըստ էության և իր նշանակությամբ տարբերվում է։ Այո, մենք կարևորում ենք թիմին մասնակցությունը, սակայն օլիմպիական սկզբունքով չէ, որ մենք ուզում ենք մասնակցել, մենք ուզում ենք որակական փոփոխություններ բերել և գնալ հաղթանակի, և սա է պատճառը, որ մենք որոշել ենք այս անգամ չմասնակցել, այլ պատրաստվել գալիք ընտրությունների, և այդ առումով, ինչպես նշեց պարոն Փաշինյանը, խմբեր ենք ձևավորել և արդյունքները կտեսնենք առաջիկա մարտ ամսվա ընթացքում։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, այսօր սկսվեց Եվրախորհրդի խորհրդարանական վերահաշվողի աշնանային նստաշրջանը, մինչև այդ Պեդրո Ագրամունտը հրաժարական տվեց։ Նախ ուզում էի հասկանալ սա ինչի արդյունք է, և երկրորդը մարդու իրավունքների Եվրոպական դատարանի պահանջներից մեկը չկատարելու արդյունքում կարող է շուտով գործընթաց սկսվել Եվրախորհրդից Ադրբեջանի դուրս գալուն, սա բխում է Հայաստանի շահերից, թե չէ։ Նախ Ագրամունտի հրաժարականը կարծում եմ ոչ մի անակնկալ չկա, պարզ էր, որ նա պետք է հեռանա, թե ինչ մեթոդով կհեռանա, դա այլ խնդիր է։ Ինչ վերաբերվում է Ադրբեջանին, ես կարծում եմ, որ ընդհանրապես Ագրամունտի հրաժարականի և ընդհանրապես ադրբեջանական լվացքատան կոնտեքստում շատ ճիշտ կլինի, որպեսզի Եվրախորհրդը, Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերահաշողովը որոշակի հետաքննություն սկսի, թե ինչ ծագումնաբանություն ունեն այն հայտնի որոշումները, որոնք ի վերջո ինչ-որ առումով դարձան խթան քառորյա, չորսորյա պատերազմի համար։ Այն ժամանակ հիշում եք, երբ որ Սարսանգի ջրամբարի հետ կապված որոշումներ ընդունվում, և նաև մյուս նախագիծը, որը բարեբախտաբար չընդունվեց, այն ժամանակ մեր հիմնական մտավախությունը և ասելիքը նա էր, որ այսպիսի որոշումներով Ադրբեջանը փորձում է ֆոն ստեղծել մարտական գործողությունները վերսկսելու համար։ Եվ կարծում եմ, որ նման հարցերի քննարկման ընթացքում նաև այդ փորձը հաշվի առնելով Եվրախորհրդի խորհրդանական վերահաշողովը պետք է շատ զգուշ լինի, և իսկ ինչ վերաբերվում է մարդու իրավունքների Եվրոպական դատարանի վճիռները չկատարելուն, կարծում եմ ավելի շատ պետք է աշխատել այդ վճիռների կատարման Ադրբեջանի պարտադրելու ուղղությամբ, և այդ հույս ունեմ, որ բոլոր պրոցեսները կընթանան հենց այդ ճանապարհով։ Յուրաքանչյուր վճիռի ետևում, Եվրոպական դատարանի վճիռի ետևում մարդկային ճակատագրեր են, այստեղ մարդու իրավունքների հարցը, և հավասարության պայմաններում երկիրը պարտվել է այդտեղ, ունեցել է հնարավորություն քաղաքացիություն ունի, չունի, ինչ էթնիկ պատկանելություն ունի, Եվրոպայի խորհրդի անդամ որ երկրում է գտնվում, որևէ նշանակություն չունի, Եվրոպայի խորհրդը վերջո ստեղծվել է մարդու իրավունքները երաշխավորելու, ապահովելու և պաշտպանելու համար, և ինչպես Հայաստանը, այնպես էլ Ադրբեջանը այս կառույցին անդամակցել են այն բովանդակությամբ, ինչ որ արտացոլված է, ինչ որ արձանագրված է Եվրոպայի խորհրդի կանոնադրության մեջ, ապահովելու համար իրավունքի գերակայությունը, սա է իրական նպատակը Եվրոպայի խորհրդի, և սա արվում է ժողովուրդների, ազգերի երջանկության համար, մարդու իրավունքների համար, կոնկրետ իրական մարդկանց, ովքեր իրավունքի խախտման զոհ են դարձել, և այդ իրավունքի խախտումը մարդու իրավունքների Եվրոպական դատարանը ճանաչել է։ Այստեղ որևէ մեկի քմահաճույքը չի կարող լինել։ Եթե կոնկրետ մարդու իրավունքը չպաշտպանվեց, այս ամեն ինչը բովանդակազրկվում է, իմաստազրկվում է։ Եթե կա կոնվենցիա, ապա կոնկրետ մարդու համար նա պետք է հետևանք առաջացնի։ Եթե կա սահմանադրություն, անկախ նրանից դա Հայաստանի Հանրապետությանն է, Ռուսաստանի Դաշնությանն է, թե Ադրբեջանինն է, պետք է կոնկրետ մարդու համար պիտանի լինել, օգտակար լինել։ Եվ նաև մեծամասնությունը, ով որ կանգնած է եղել իրավունքի խախտման ետևում, պետք է ճանաչի, ընդունի և վերականգնի այդ իրավունքները։ Շնորհակալություն, մինչ նոր հանդիպում։